Ընդհանուր առմամբ սեքսոլոգիայում սեքսուալ անհամատեղելիություն տերմինը բավականին հաճախ փոխարինվում է սեքսուալ աններդաշնակություն տերմինով, երբ որ զույգերի միջև գոյություն ունի սեքսուալ աններդաշնակություն եւ դա կարող է լինել ի սկզբանե, երբ որ ձևավորվում է զույգը, եւ կարող է լինել ժամանակի ընթացքում իրար հետ ապրելու ընթացքում։ Ըստ էության գոյություն ունի անհամատեղելիության կամ սեքսուալ աններդաշնակության մի քանի ձևեր, պայմանավորված տարբեր գործոններով՝ տղամարդու թե կնոջ սեքսուալ ֆունկցիայի խանգարումներով, նրանց սեռական պահանջմունքներով, ինչպիսի սպասումներ ունեն սեռական կյանքից եւ արդյոք նրանց սպասումները եւ իրականությունը համապատասխանում են իրար։ Եւ ահա այդ հակասությունների արդյունքում կամ ձևավորված կյանքի ընթացքում ձևավորված սեքսուալ խանգարումների արդյունքում է, որ սկսում է առաջանալ սեքսուալ աններդաշնակություն եւ ինչը պատճառ կարող է հանդիսանալ ընդհանուր գլոբալ իմաստով սեռական կյանքի ավելի սակավ լինելուն, հազվադեպ լինելուն, ընդհուպ մինչև սեռական կյանքից հրաժարվել զույգերից յուրաքանչյուրի կամ երկուսի կողմից։